Ալավերդու ողբերգական դեպքից 1 օր անց աշխատանքից ազատվել են 3-րդ մանկապարտեզի տնօրենն ու պատասխանատու դաստիարակը։ Խորհրդակցություն կառավարությունում մարզպետ Արթուր Նալբանդյանը վերադարձել ու ներկայացրել է մանրամասները, լոռու մարզում պետք է սպասել նոր ներդրումների։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող լոռու մարզային հանձնաժողովը գումարել է տարվա առաջին նիստը, պարգևատրվել է զբաղվածության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի տնօրենը։ Եվ անվճար խորհրդատվություն ու ուլտրաձայնային հետազոտություն 50% զեղչով, մոտ 100 լոռեցի օգտվել է Էկոսենսի ակցիայից։ Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, սա մոլորակն է գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես, այսօր աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Ալավերդու քաղաքապետարանում, որի ընթացքում պարզ է դարձել, որ աշխատանքից ազատվել են Ալավերդու 3-րդ մանկապարտեզի տնօրենն ու դաստիարակը։ Գոհար Մովսիսյանն է ուսումնասիրել վերջին զարգացումները։ Այսօր Ալավերդի համայնքի ղեկավար Կարեն Փարեմուսյանն աշխատակազմի պատասխանատու մասնագետների հետ արտահերթ խորհրդակցություն է անցկացրել համայնքի TIV3 նախադպրոցական ուսումնական հաստատությունում 3 տեղի ունեցած ողբերգական դեպքի կապակցությամբ։ Հիշյալ մանկապարտեզի տնօրենն ու դաստիարակն արդեն իսկ ազատված են աշխատանքից։ Մանկապարտեզում արտահերթ ստուգումներ իրականացնելու նպատակով համայնքի ղեկավարի կարգադրությամբ ստեղծվել է հատուկ հանձնաժողով։ Մանկապարտեզի գործունեությունը նախնական տեղեկություններով կդադարեցվի մինչև շաբաթվա վերջ։ Խորհրդակցության ընթացքում քաղաքապետը նաև հանձնարարականներ է տվել ոլորտի պատասխանատու աշխատակիցներին, մասնավորապես խստացնել մանկապարտեզներում երեխաներին առավոտյան ընդունելու և տուն ճանապարհելու կարգը, զգուշացնել բոլոր տնօրեններին, որպեսզի 9:30-ին բոլոր մանկապարտեզների շենքերի մուտքի դռները փակված լինեն։ Ալավերդու 6 մանկապարտեզներից 2-ում դրան մոտ զանգեր են տեղադրված։ Կարեն Փարեմուսյանը հանձնարարել է երկօրյա ժամկետում մնացած 4 մանկապարտեզներում ևս լուծել զանգերի տեղադրման խնդիրը։ Քաղաքապետը տեղեկացրել է նաև, որ մանկապարտեզներում պետք է շարունակվեն ամենշաբաթյա պարտադիր ստուգումները։ Համայնքի ղեկավարը հանձնարարել է խիստ հետևողական լինել տնօրենների կողմից ամեն օր ներկայացվող երեխաների թվականակին, երեխաներին տրվող սննդի որակին ու չափաբաժնին։ Ամենափոքր խախտում հայտնաբերվելու դեպքում համապատասխան անձին կենթարկվեն պատասխանատվության, հավելել է Կարեն Փարեմուսյանը։ Գոհար Մովսիսյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, խորհրդակցություն է տեղի ունեցել կառավարությունում մարզպետների մասնակցությամբ, լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը վերադարձել է ու ներկայացրել մանրամասները, պարզվում է, լոռու մարզում պետք է սպասել նոր ներդրումների։ Անահիտ Կարապետյանն է ներկայացնում մանրամասները։ Կառավարությունում հանրապետության մասնակցությամբ տեղի ունեցած խորհրդակցության ընթացքում վարչապետ Կարեն Կարապետյանը տեղեկացրել է, որ որոշում է կայացվել պահուստային ֆոնդից մարզերին հատկացնել 5 միլիարդ դրամ հրատապ խնդիրների լուծման նպատակով։ Ես նաև ուզում եմ բացատրեմ, որտեղից 5 միլիարդը։ Ինչի 3 չենք տալի։ Այս 5 միլիարդը բյուջեի մեջ չկար։ Այս 5 միլիարդը այն օպտիմալացումն է, որը մենք արել ենք։ Կրճատումներ, ծախսերի կրճատում, ավելնորդ օղակների, պուակների, ծիգերից վերացում, էսա։ Շատ խիստ պետք է կառավարել այդ փողերը, բայց թափանցիկ հասկանալի։ Անդրադառնալով մարզերից ստացվող ներդրումային ծրագրերին, կառավարության ղեկավարը նշել է, որ տնտեսական զարգացման և ներդրումների նախարությանը հանձնարարված է յուրաքանչյուրը զեկուցել հավանության արժանացած ծրագրերի իրականացման գործընթացի մասին, ուշադրություն դարձնելով բիզնես օղակի վրա, որն ըստ կառավարության ղեկավարի երկրի ու մարզերի զարգացմանը աշխատատեղերի ստեղծման լավագույն նախադրյալն է։ Լոռու մարզի հետ կապված մենք 5 ծրագիր քննարկեցինք, ես համոզված եմ, որ 3 ծրագիրը հավանության կարժանանա, ընդհանուր 11 ծրագիր էինք ներկայացրել, բայց դրանով չի ավարտվում, մեր տնտեսվարողները պետք է հստակ գիտակցեն, որ սա շարունակական process է և մեր մարզպետարանի հետ
համատեղ աշխատանքի շնորհիվ ես համոզված եմ, որ ծրագրերի քանակը մարզում կավելանա։ Մենք հիմա երկրորդ փուլում ևս լրացուցիչ 15 մոտավորապես ծրագիր կուղարկենք կառավարություն, կառավարությունում կքննարկվի եւ կտեսնենք, թե որ ծրագրերը պետք է հավանություն արժանանան, եւ ես համոզված եմ, որ աստիճանաբար տնտեսվարողների մոտ վստահությունը կարթնանա եւ մենք առաջիկայում տնտեսության մեջ դրական տեղաշարժ կունենանք, նաեւ աշխատատեղեր նոր կավելանան այս առումով, որովհետև ծրագրերը վերաբերվում են տարբեր համայնքներին եւ տարբեր ոլորտներին, որտեղ անպայման վստահ եմ ու համոզված, որ նոր աշխատատեղեր մենք կունենանք։ Զարգացվել է նաեւ մարզերի 2017-2025 թվականների զարգացման ռազմավարությունների մշակման աշխատանքների ընթացքի վերաբերյալ հարցեր։ Յուրաքանչյուր տարվա ավարտին մարզպետները պետք է ներկայացնեն ռազմավարություններով նախատեսված ծրագրերի կատարողականներն ու գալիք տարվա ընթացքում ակնկալվող զարգացման ծրագրերը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռումարզային հանձնաժողովը գումարել է այս տարվա առաջին նիստը օրակարգը հիմնականում բաղկացած է եղել 2016-ի հաշվետվությունից, բացի դա պարգևատրվել է զբաղվածության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի տնօրենը։ Մանրամասները ռեպորտաժում։ Լոռումարզում հաշմանդամություն ունեն 19382 մարդ։ Հաշմանդամություն ունեցող անձանց աջակցությունը շարունակում է մնալ մարզպետանի առաջնահերթ գործառույթներից մեկը։ Հավաստիացնում է հաշմանդամություն ունեցող անձանց Լոռումարզային հանձնաժողովի քարտուղարը։ Ինքնաշխատողների թիվը ավելացել է 200-ով, իսկ հաշմանդամների թիվը գրեթե կրկնապատիկ։ Այսինքն, եւ կենսաթոշակառուների թիվն է ավելացել, եւ ուրեմն հաշմանդամություն ունեցող առաջացած ավելացել է երրորդ խմբի հաշմանդամություն ունեցողներին։ Համագործակցությունը ՍՐՏ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ։ ՍՐՏ-ը նաեւ մարզի ակտիվ կառույցների հետ աշխատանքը մարզի համայնքապետարաններում կառուցվել է ավելի քան 30 ԹԿՀ-հարթակ, շուշ 40-ում մաչելության ապահովման խնդիր կա։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասարի մաչելի պայմանների ապահովման համար ուրեմն այդ միջավայրի անարգել և անվտանգ ապահովումը նվազ արդյունավետությամբ ընթացել։ Մարզի 163 կրթական հաստատությունից 103 մարկայի ԹԿՀ-հարթակ, շինարական տեսանկյունից մաչելի են 26-ը, 34 դպրոցում դեռևս ԹԿՀ-հարթակ չկա։ 2016 թվականի ընթացքում առողջարանային ուղեկցերով մարզի հաշմանդամության հիմնախնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունների միջնորդությամբ 40 շահառուներ ուղեկցվել են առողջարան։ Զբաղվածության պետական գործակալության Վանաձորի տարածքային կենտրոնի տնօրեն Արա Արաքելյանը զեկուցեց, որ զբաղվածության աջակցության պետական մի շարք ծրագրերի օգնությամբ մարզում աշխատանքի է տեղավորվել 315 անձ, որոնցից 32-ը հաշմանդամություն ունեցող անձիկ են։ Նա վստահեցրեց, որ հաշվետու տարում լուրջ առաջընթաց է գրանցվել հատկապես գործատուների հետ աշխատանքում։ Մասնավորապես մասնագիտական ուսուցում ներգրավվածությունը 67 անձ, աշխատաշուկայի մամուրցումակ անձանց փոքր ձեռնարկատիրական գործունեության աջակցության տրամադրում փոքր բիզնեսով զբաղվելու համար 2 անձանց համար, վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման 2 ծրագիր, բայց 3 անձ են ներգրավվել։ Հանձնաժողովի անդամ հանդիսացող հասարակական կազմակերպություններն են ներկայացրեցին իրենց աշխատանքները։ Մարզպետը պատրաստակամություն հայտնեց այն մասին, որ մարզպետարանը և մարզի համայնքները պատրաստ են աջակցել հասարակական կազմակերպությունների կողմից իրականացվող ծրագրերին։ Նիստն ավարտվեց պարգևատրմամբ զբաղվածության պետական գործակալության Վանաձորի տարածքային կենտրոնի տնօրեն Արա Արաքելյանը հիմնադրման նորից արդեն 25 տարի աշխատում է և տնօրենում կառույցը։ Սոցիալական ապահովության բնագավառում ներդրած բազմամյա վաստակի հասարակական ակտիվ և արդյունավետ գործունեության Հայաստանի Հանրապետության զբաղվածության մարմինների ստեղծման 25-ամյակի կապակցությամբ բաժանանում է մարզի ղեկավարի շնորհակալագրին և նվերին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Անվճար խորհրդատվություն և ուլտրաձայնային հետազոտություն 50% զեղչով, մոտ 100 լորեցի օգտվել է Էկոսենսի ակցիայից։ Վաչե Մատինյանն է մանրամասնում։ Էկոսենս ավտոշիշ կենտրոնը Լոռումարզում կազմակերպել է բժիշկ ռևմատոլոգի անվճար խորհրդատվություն և 50% զեղչով ուլտրաձայնային հետազոտություն։ Էկոսենսն այցելել ավելի քան 7 տասնյակ լոռեցիներ, ովքեր եկել են մասնակցելու Էկոսենսի կազմակերպած բարեգործական ակցիային։ Նեղ մասնագետների կարիք հետազոտությունները, ախտորոշումը և հետագա բուժման կարիք ունեցող հիվանդները, որպեսզի չհասնեն Երևան, մենք գալիս ենք տեղում և ակցիայի շրջանակներում անվճար այդ հետազոտությունները կատարում։ Բժիշկին շատ լավ օգնեց, սերսկում կատարեց։ Շատ շնորհակալ եմ իր աջին վերաբերմունքից։
Լիանի բոլոր բժիշկները լիան նման վերաբերվում են հիվանդներին։ Իմացել եմ սրա մասին եւ եկել եմ, որ հոդերի հոդացավեր ունեի, եկել եմ հետազոտում։ Անցել եմ սոնոգրաֆիա հետազոտման, շկին նայելա, բժումներա, համապատասխան բժումներա նշանակե։ Էկոսենց ախտորոշիչ կենտրոնը հիմնադրվել է 2009 թվականին Երևանում, որից հետո իր մասնաճյուղերն է բացել մարզերում։ Լոռու մարզում 4 տարվա գործունեության ընթացքում Էկոսենսը լոռեցի շահառուների համար կազմակերպել է տարաբնույթ ակցիաներ։ Այս անգամ ակցիայի հիմնական նպատակն է անհրաժեշտ հետազոտություններ իրականացնել այն անձանց համար, ովքեր ունեն սոցիալական խնդիրներ։ Այսօր մեզ մոտ անվճար է կատարվում ռևմատոլոգի կոնսուլտացիա, որովհետև մենք գիտենք, որ դա մեր ազգաբնակչության մոտ շատ մեծ խնդիրներ է առաջանում, որը շաունակվում է նաև ուլտրաձայնային հետազոտություն, եթե կարիքը կա ուլտրաձայնային հետազոտությունների ախտորոշումով, որպեսզի բժիշկը կարողանա տեղում անմիջապես ճիշտ ախտորոշում դնել եւ հիվանդի համար այդ հետազոտությունների հիման վրա բուժում նշանակի։ Բարեգործական ակցիան իրականացվում է ոչ միայն Լոռու մարզում, այլ ամբողջ Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Լոռեցիներից առաջ ակցիային մասնակցել է Արցախի բնակչություն, իսկ Լոռու մարզից հետո կմասնակցեն նաեւ Սյունիքի մարզի բնակիչները։ Ազգաբնակչության համար ինձ թվում է, որ շատ ճիշտ է նման ակցիաներ կազմակերպել եւ մաչելի եւ անվճար հետազոտություններ։ Էկոսենց ախտորոշիչ կենտրոնների հիմնադիր Տնօրեն Ինես Անազարյանի խոսքով, բարեգործական ակցիայի ժամանակ հետազոտված բնակիչների հետ պահպանվում է կապը եւ բուժման ընթացքում խնդիրների դեպքում ցուցաբերվում է համապատասխան օգնություն։ Մեր բժիշկները պատրաստականությամբ դրանից ակցիայից հետո հիվանդների հետ հետադարձ կապի միջոցով կարողանում են շարունակել այդ բուժումը եւ խորհրդատվությունը նման հիվանդերին, որպեսզի հիվանդները ապաքինվեն եւ առողջ լինեն։ Էկոսենսի ակցիաներին ծանոթանալու եւ նախապես տեղյակ լինելու համար կարող եք այցելել Էկոսենսի Facebook-յան էջ։ Վաչամադինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Վարկյան Ներանցերն Անտոնյանը կներկասնի սպասվող եղանակի մասին տեղեկություններ, որին էլ կհաջորդի Ստեփանավան Նյուս հաղորդաշարը։ Անմիջապես հետո Մոլորակ լրատվականի հավելվածում խոսելու ենք Նորմետ բժշկական կենտրոնի մասին, այնպես որ շարունակեք հետևել մեզ։ Առայժմ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Eva Dent Ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 16-ին Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում, 17-ին միայն Սյունիքում եւ Արցախում ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում է ձյուն։ Առանձին հատվածներում նաեւ մառախուղ, 18-ից 20-ը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան շրջաններում մինչեւ 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 16-ից 18-ը կնվազի 10-ից 12 աստիճանով, 19-ից 20-ը միայն Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում կբարձրանա 7-ից 9 աստիճանով։ Դաշիրում գիշերական խատեսում է 17 Ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, այստեղ երկուան ժամերին հնարավոր են տեղումներ։ Ալավերդիում գիշերական խատեսվում է 10 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերական խատեսվում է 17, ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ։ Սպասվում է ամպամածություն առավոտյան ժամերին։ Ստեփանավանում գիշերական խատեսվում է 10, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Օրվա ընթացքում կդիտվի ցածր տեսանելիություն, սակայն տեղումներ չեն դիտվի։ Մայիս կենտրոնում գիշերը սպասվում է 11 աստիճան ցուրտ։ Սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան ցուրտ։ Վանաձորում առանց տեղումների արևային եղանակ է կանխատեսվում։ Երևանում փետրվարի 16-ին սպասվում է փոփոխական ամպամածություն, տեղումների հավանականությունը փոքր է։ 17-ից 20-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 13, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի են Տիգրանաշենի ոլորանները, Սոտ-Քարվաճար ավտոճանապարհը եւ Վարդենյաց լեռնանցքը։ Տիգրանաշենի ոլորանների հատվածում Վարդենյաց լեռնանցքում եւ Գորիսիսյան ավտոճանապարհին տեղտեղ առկա է մերկասառույց։ Ապարանի տարածաշրջանում Սարավան-Զանգեր ավտոճանապարհին եւ Վարդենյաց լեռնանցքում տեղում է ձյուն։ Գորիսիսյան եւ Մեղրի Քաջարան ավտոճանապարհներին մառախուղ է։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտի ծածված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։